Էշի պատմություն։ Հա, էշի պատմություն, այսինքն ինքը ինչ էր ասում, որ էր անում մարդկանց պաչած էշին չկապել ՀՀԿ-ի դռանը, ակնարկելով, որ եթե դուք եք ժամանակին սխալվել, խոսքը կարծում եմ ի դեպ ոչ այդքան սովորական մարդկանց, այո, այդ մոլորեցնողների մասին էր, որոնք այլ են քաղաքական գործիչների, որոնք ինչ որ այն ժամանակ մենք ակնհայտ գիտենք, տեսել ենք, որ Նիկոլամետ քարոզ են վարել եւ հիմա պնդում են օրինակ, որ Նիկոլին բերել է Սերժ Սարգսյանը։ Մի մասը դա էր ամենաշատը տարածվել, այս կարճ որ ասեմ, այստեղ որքան ես եմ ընկալել, հա, ինքը նաեւ ասում է, որ հոգեբանական առումով ինքը հասկանում է ինչի է դա այդպես, որովհետեւ ավելի հեշտ է դու սկսես մտածել ոչ թե որ դու ժամանակին սխալվել ես, խոսքը այստեղ արդեն ոչ թե քարոզիչների մասին, այլ սովորական մարդու, որը դառնում է այս գաղափարների կրողը կամ հավատում է այս թեզերին, որովհետև շատ ավելի հեշտ է մտածել, որ արա, փաստորեն ոչ թե ես սխալվել եմ, այլ հենց Սերժ Սարգսյանը ինքը այսպես բան էր գծել, ես էլ դե ախպեր սովորական մարդ, ընկա այդ թակարդը։